Բարև բոլոր նրանց, ովքեր մեզ նոր են միացել լրատվական ռադիոյի եթերում, իր աշխատանքն է շարունակում հայկական ապրանքանիշ հաղորդաշարը, տաղավարում աշխատում է Հայկ Հիմինասյանը, իսկ հաղորդաշարի մեր այսօրվա հյուրը Լիլիթ Մսերյանն է, խոսում ենք հայկական ապրանքանիշի մասին, այսօր ներկայացնում ենք ձեռագործ աշխատանքները։ Լիլիթ, կա ինչ-որ բան, որ երբ զբոսաշրջիկը կամ թեկուզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մտնում են և առաջինը դրան են նայում, ինչն է ամենաշատը զարմացնում, հիացնում, ինչն է մեր ձեռագործ, մեր ձեռագիրը ձեռագործում, որն է։ Տեսեք, երբ սրահ են մտնում, առաջին բանը, որ տեսնում են, դա նկարներն են, միանշանակ։ Դրանից հետո արդեն քանդակներին են ուշադրություն դարձնում և խեցուն, կավից պատրաստված տարբեր իրերին։ Ունենք խեցու մեջ շեշտը դնեմ դաղդղանի վրա, այս պարագայում չգիտեմ ինչքանով եք ծանոթ, թե չէ, հայկական չարաչքի պահպանակն ենք համարվում, ու մինչ քրիստոնեական ժամանակահատվածում դա կախվել է ծնող կենթանու վրա, որպեսի չարաչքը չկպնի և հանգիստ ծնի իր ձագին, որից հետո անցել է տան վրա, դա հիմա արդեն տան վրա և զարդի կարգով մենք ներկայացնում ենք։ Երբ մտնում են, ինչ-որ ոչ սովորական ֆորմայից դուրս բաներ են տեսնում, արդեն դե հարցնում են, սա ինչ է եւ այլն, սկսում ենք բացատրել, իրենք արդեն կոնկրետ հայկական ուղղվածությունը տեսնում են ու սկսում են հետաքրքրվել, այսինքն փորձում ենք նաեւ մենք հայկական մշակույթը ներկայացնել, օրինակ երբ մտնում ես ինչ-որ պարսկական կամ չգիտեմ թուրքական ինչ-որ հին խանութներն ես նայում, այնտեղ իրոք ինչ-որ ձեռագիր կա, հա, հատկապես պարսկական մշակույթում, բայց որն է մեր այդ ձեռագիրը, այսինքն զարդերում, ձեռագործներում քո կարծիքով մերը տարբերվում է մնացած երկրների։ Միանշանակ, դուք եթե համեմատեք, մեզ մոտ կտեսնեք զուտեն զարդանախշերը, այն նույնիսկ քարերը, որոնք որ մենք օգտագործում ենք, այսինքն նուրը պարտադիր պայման է, որ պետք է լինի, հիմա դուք էլի կարող եք նայել տիկնիկների և մյուս պարագաների վրա, նուրը կա, պարտադիր է, Արարատ թեման է պարտադիր, այսինքն էլի մեր ձեռագրի մեջ դա էլ է երևում, ու ես հայկական դիմագծերը։ Նկատել եմ, որ հատկապես զարդերն են մեր տարբերվում մնացած բոլոր երկրներում զարդերից, այսինքն այդ նախշազարդերը, նշանները, ամեն ինչը, որ արծաթագործ բաները, որոնք չկան, իսկ արդյոք արտահանվում են այս ապրանքները դուրս առհասարակ որևէ երկիր։ Տեսեք, մենք երբ որ նոր փորձում ենք քայլեր անենք սրահը բացել կապակցությամբ, այսպիսի մի խնդիր առաջացավ, վարպետների ընտրովի տեսակները վերցրեցինք իրենց աշխատանքների, բայց աշխատանքները շատ-շատ էին, ու մենք կարիք ունենք այդ բոլորը զետեղել, այսպես ասած, ու չէր ստացվում, տարածքը շատ քիչ էր, ստիպված մենք դիմեցինք մեկ ուրիշ քայլի, բացեցինք օնլայն խանութ վաճառքը, thade.am և msthade.com, կայքերը կարող եք այդտեղ մտնել և տեսնել, ունենք օնլայն վաճառք, ու արդեն իսկ ունենք առաքում ամբողջ աշխարհում, առաքումը ունենք, այսինքն փորձել ենք հասանելի դարձնել մեր մշակույթը ամբողջ աշխարհին, եթե կարելի այսպես էլի արտահայտվել, չնայած կայքը դեռ չենք վերջացրել, այդ գործընթացի մեջ ենք, տարվա վերջ հուսով եմ, որտեղ ինքը շատ ծավալուն աշխատանք է, հուսով եմ մինչև տարվա վերջ կվերջացնենք արդեն, սա էլ այսպես է։ Իսկ ինչ սկզբունքով եք դուք ընդունում ապրանքները, այսինքն ինչ-որ չափանիշներ կան, որ կոնկրետ միգուցե մեր ռադիո լսողների մեջ ինչ-որ մեկը կա, ով ինքը նույնպես ձեռագործ ինչ-որ բաներ է անում, ինչ սկզբունքով եք վերցնում այս կամ այն ապրանքը։ Սկզբունքը սա է, որ պատրաստված, առաջին մեծ սկզբունքը, որ պատրաստված լինի Հայաստանում, պատրաստված լինի բնական նյութերից, այսինքն կավն է, փայտն է, բրոնզն է, արծաթն է, թելերն են, չեմ ասի, որ տիպիկ հայկական ենք վերցնում, ոչ, որովհետև մեզ մոտ ներկայացված է ինչպես ազգային մշակույթը, նաև մոդեռն ոչ ունենք, զուտ սկզբունքը հիմնական, որ պատրաստված լինի Հայաստանում և լավ աշխատանք լինի։
Այսինքն որևէ բան պարտադիր չի ունենալ, հա, ինչ որ լիցենզ ստատուս, որևէ բան պարտադիր չի, այստեղ էս տեսա հարգելի ռադիո լսողներ, որ փոքրիկ ակաղաղ է փաստորեն սկզբում չէին նկատել, սա ասցիկ ծավալուն ասեղնագործություն, Կարինի, հա, Կարինի ասեղնագործություն, Կարինի ասեղնագործությունն է, չեք պատկերացնում ես մեր վարպետների, արհեստագործների ուղեղ ինչքան ճկուն է աշխատում։ Այսինքն, եթե մենք այսօր տեսնենք այս մի աշխատանքը, վաղը ինքը ավելի կատարելագործված է կարող է ներկայացնել։ Փոփոխությունը այս ֆորմատով միշտ լինում է։ Մենք տեղում չի դոփում այս արվեստը, մշակույթը մեր, հայ, տեղում չի դոփում։ Միշտ ինչ-որ նորություններ, ինչ-որ հետաքրքիր բաներ առաջ է բերվում։ Չկա, որ այնպիսի շաբաթ չկա, որ ես ուղղակի մի նոր գործ չտեսնեմ։ Այսինքն, գալիս են, ես իրենց նորությունը տեսնում եմ, ու իսկապես դա գնահատելի է։ Շնորհակալություն Լիլիթ, մեր ռադիո լսողները եւ ռադիո դիտողները վստահ են, որ ինչ որ բան գնելուց առաջ կցանկանան նաեւ խանութ այցելել, հասցեն նշենք եւ հեռախոսահամարները, ինչպես կարող են կապվել ձեզ հետ։ Ուրեմն, ցուցասրահը գործում է Մոսկովյան 8 հասցեում, կոնսերվատորիայի հարևանությամբ, հեռախոսի համարը 055 73 77 27, և կարող եմ Facebook-ում մեզ իհարկե գտնել, ԹԱԴԵ վարպետաց ընտրանի, լատինատար թե հայատար, հայատար ԹԱԴԵ, որից հետո արդեն կներեք լատինատար ԹԱԴԵ, որից հետո արդեն հայատար ԹԱԴԵ վարպետաց ընտրանի, և ունենք մեր կայքը thade.am և msthade.com։ աշխատանքային օրերը կապ չունի, աշխատում ենք ամեն օր, շաբաթը 7-օր, աշխատանքային ժամերն են առավոտյան ժամը 10-ից մինչև երեկոյան 23:00։ Ցուցասրահը նաև հանդես է գալիս իր սեփական ապրանքանիշով, այսինքն մենք պատրաստում ենք արծաթյա զարդեր, օգտվում ենք հայկական գրքերից, զարդանախշերից, եկեղեցիների վրայի զարդանախշերից, և ներկայացնում ենք զարդանախշերը արդեն զարդի, արծաթի տեսքով։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ուղդիրներ, հիշեցնենք, լսում էիք հայկական ապրանքանիշ հաղորդաշարը, այսօր խոսում էինք հայկական ապրանքանիշը մեզ մոտ ձեռագործ իրերն էին, որոնք վաճառվում էին ԹԱԴԵ վարպետաց ընտրանի ցուցասրահում, բոլոր նրանք, ովքեր մեզ լսում էին, պարզապես կարող են նաև դիտել www.lradvakan.am կայքում։ Հաջողություն։